Եվ այսպես ուշադրությունը, հրատապ տեղեկատվությունը ներկայացնում անպայմանի դիտեք մինչև շատ կարևոր է և ուշագրավ։ Ադրբեջանում ոտքի են կանգնել հակառուսական խմբերը և որոշում են կայացրել, որ իրենք պետք է ամեն ինչ անեն, որպեսզի ցույց տան, թե ինչպես է Ադրբեջանը աջակցում Ուկրաինային և դեմ է Ռուսաստանի դաշնությանը։ Ռուսները մարդասպան են, Պուտինը մարդասպան է, Ռուսաստանի դաշնության քաղաքացիներին, ովքեր ժամանել են Ադրբեջան, դուրս վռնդենք, մի խոսքով այսպիսի ցնտաբանություններ դուրս տալով փորձում են Եվրոպայի ու Ամերիկայի աչքին իրենց լավը ցույց տանը։ Չնայած նրան, որ Հայաստանը ընդունեց այս պատերազմի ժամանակ տասնյակ հազարավոր ռուսների և ուկրաինացիների, տարբերություն չդրվեց ռուսների ու ուկրաինացիների միջև։ Երկու ժողովուրդներն էլ այս պայդրությամբ ծանր սարսափելի օրեր են ապրում, և Հայաստան ամենը լավը գիտի այդ օրերը, ինչպիսին են դինում, ինչպիսի ցավալի ժամանակաշրջան է պատերազմը, և այդ Եվրոպան ու Ամերիկան ավելի շատ պետք է նայեն Հայաստանի ուղղությամբ, քան Ադրբեջանի, որը դուրս է եկել, ասում են ռուսները էսպես են, Պուտինը էսպես է, և այլն, իրենք չեն հասկանում, որ էսա Պուտինը մի ռումբել Ադրբեջանի գլխին է գցելու, որ հանգստանան։ Ինչ է Պուտինի համար Ադրբեջանը վերցնելու օրինակ։ Երկու կողմից իր բանակը շրջափակման մեջ է մտցնում Ադրբեջանին, միանգամից երկու հարված նավթի ոչնչացնում են իրենց օդանավակայանները և վերջ Ադրբեջանը արդեն դառնում է Ռուսաստանի դաշնության տարածք։ Իսկ ինչպես են դա հիմնավորում, են որպես սովետական միության տարածք, ուրեմն Ռուսաստանի տարածք։ Այս դեպքում արդեն Հայաստանի մասին էլ է խոսքը։ Հայաստան անում ամենալավագույնը, չի խառնվում կողմի խաղաղությանը, որևէ ձև որևէ աջակցություն պատերազմող կողմերին չի ցուցաբերում, անկախ նրանից ով է ճիշտ, այստեղ ճիշտ չկա, որովհետև երկուսն էլ պատերազմում է։ Պատերազմը սկսել է Ռուսաստանը, բայց պատերազմը չի սկսվում հենց ամենաթեժ մարտերի ժամանակ, պատերազմը սկսվում է այն ժամանակ, երբ արդեն կանգնում են չպատերազմելու վերաբերյալ բոլոր բանակցություններում, ուրեմն սկսեց։ Իսկ բանակցությունների ժամանակ, եթե զիջումների ինչ-որ տեղ է լինում ու չեն զիջում, որովհետև իրենք հողը չունեն տալու կամ շատ բան են ուզում վերցնել, այդ ժամանակ արդեն լինում է սեփական երկրի նկատմամբ դավաճանություն, եթե դու վստահես, որ եղավ պատերազմ, ուրեմն դու պարտվելու ես, որովհետև հակառակորդդ քեզնից ավելի մի քանի անգամ ուժեր է տիրապետում։ Այս դեպքում նաև Հայաստանի հետ եղավ այս նույնը, չնայած նրան, որ Ռուսաստանը դա երբեք Ադրբեջանի չէ կարող համեմատել, Ռուսաստանը գերտերություն է, աշխարհի ամենամեծ պետությունը, ռազմական մեծ հնարավորությունների տիրապետող է, իսկ Ադրբեջանը ունի նավթ, ադրբեջանական զենքերը գնված են, ոչ թե արտադրված իրենց ձեռքերով, սա շատ կարևոր տարբերություն է, եթե Ադրբեջանի ժողովուրդ այդքան խելացի լիներ ու զենք արտադրեր, կհասկանայինք ում հետ գործ ունեինք, բայց եթե գնել են զենքեր ու չեն կարողանում անգամ օգտվել այդ գնած զենքերից, արդեն հասկանում ենք, որ սրանք հիմարներ են, սրանք ոչինչից չեն հասկանում ու սա մեզ համար առավելություն է, բայց եթե մենք էլ մեր փողերը դրել ենք կոռուպցիայինք արել, Ղարաբաղի կենացը խմելով Ղարաբաղի համար զենք չենք առել, կամ բանակցությունները գնացել վարի ենք տվել, նշանակում է հետևյալը, որ մենք էլ այդքան խելացի չենք եղել, ու ադրբեջանցուց շատ քիչ ենք տարբերվել, չունենալով փող մենք ավելի ենք սնանկացրել մեր երկիրը, իսկ սրանք ունենալով փող ինչ-որ մի կտոր այդ փողից նետել են դեպի բանակը, գոնե աճեցրել են իրենց բանակը, որ այսօր իրենք խոսում են Ղարաբաղը գրավելու մասին, այսօր Ալիևը դառնում է իր երկրում հերոս, Պուտինի դեմ է դուրս գալիս, որովհետև ունի իր ժողովրդի աջակցությունը, ոնց ասել պետքա լինի, պետք չի մտածում, որ կարողա Պուտինը և նաև այն երկրների ղեկավարները, ովքեր դեմ են Ալիևին, մի հատ Ադրբեջանում հեղափոխություն անեն, անգամ Ալիևը չհասկանա ինչպես դուրս թռավ։ Եվ այսպես ուշադրություն, Ադրբեջանի և Իրանի հարաբերությունները գնալով մտնում են փակուղի։ Իրանական կողմը շեշտել է հետևյալը, որ իրենք արդեն նյարդայնանում են Ադրբեջանի գործողություններից։ Ադրբեջանը պարբերաբար զորավարժություններ է անցկացնում
Ադրբեջանի եւ Իրանի սահմանին, ինչը որ իրանական կողմի համար նորմալ չէ։ Եվ միայն պատերազմի պատրաստվող երկիրը նման բանկաներ շեշտում են իրանցի քաղաքագետերը եւ Ադրբեջանի այդ գործողությունները դատապարտում են։ Իրանի եւ Ադրբեջանի հարաբերությունները այնպես չէ, որ փայլում են։ Համենայն դեպս նաեւ չենք կարող ասել Հայաստանի եւ Իրանի լավ հարաբերությունների մասին։ Մենք ավելի շատ միայն մեր հարաբերությունները կազմում ենք Ռուսաստանի Դաշնության հետ, Ֆրանսիայի հետ։ Սրանք երկրներ են, որոնք աշխարհում ավելի մտերմիկ հարաբերություններ ունեն հայերի հետ։ Իրանցի գեներալներից մեկը շեշտել է հետևյալը, որ իրենք արդեն լուրջ նախապատրաստվում են սադրանքի դեմ նառնելուն, և Իրանի ու Ադրբեջանի սահմանին նկատվել է զորքերի տեղաշարժ և կուտակումներ։ Իրանցիներ իրենց զինտեխնիկան, հակաօդային պաշտպանություն, անօթաչու թռչող սարքեր և զորքեր բերում են իրանա-ադրբեջանական սահմանին տեղակայելու, որպիսի եթե զգան որևէ վտանգ, միանգամից դրան տեղում արձագանքեն, այլ ոչ թե անակնկալի կան։ Իրանը 2020 թվականի պատերազմից հետո միանգամից արեց զորավարժություն։ Հենց այնպես չէր, որովհետև դա տեղի ունեցավ Ադրբեջանի սահմանին և իրանա-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով։ Ադրբեջանը հայտնվելու է ծանր վիճակում, իրանցները արդեն որդեգրել է շատ ծանր և լուրջ քաղաքականություն Ադրբեջանի հետ, և իրենք չեն պատրաստվում որևէ տեղ գնալ զիջումների։ Ադրբեջանը ռմբակոծել է իրանական գյուղեր, իհարկե մարդկային կորուստներ Իրանը չի տվել, և դա չներվեց բնականաբար։ Դա 2020 թվականի պատերազմի ամենաթեր ժամանակահատվածն էր, և սա շատ կարևոր է, որ ամբողջ հայությունը ուշադիր հետևի, տեսեք ինչ արեց Ադրբեջանը, և հիմնականում այս քայլով, որ իրենք մտածել էին ու դա իրենց հիմնական ստրատեգական որոշումներ, իրենք այս քայլով դրեցին իրենց հաղթանակի կարևոր սկիզբը, շատ կարևոր և իհարկե նաև ստորություն պարունակող որոշում էր։ Իրանին օգտագործեցին որպես թիրախ, թքած ունենալով, թե ինչ կլինի Իրանի հետ, և հետո Իրանի ինչ կան իրանց հետ, իրենք որոշեցին հարձակումը Ղարաբաղի ուղությամբ, այնպես են տանում, որ եթե Հայաստանը, օրինակ, կրակի այդ ուղությամբ հարձակում գործող ադրբեջանական զորքերի ուղությամբ, հայկական կրակոցների 50%-ից ավելին լինի այնպիսի ուղություններում, որի հետևանքով կարող է նաև հարվածներ հասցնել Հայաստանը Իրանին, իրանական գյուղերին։ Սա Լեռնային Ղարաբաղի և Իրանի սահմանի մասին ենք խոսում, և Ադրբեջանը գիտեր, որ Հայաստանը դա չի անելու։ Հայաստանից որևէ կրակոց իրանական գյուղերի վրա չի եղել, բայց Ադրբեջանը գյուղեր է, որ ոչնչացրել է։ Իրանը գիտեր, որ այդպես է լինելու է, դրա համար տարհանել էր գյուղերի բնակիչներին, և այդ տարածքներում բերել էին լցրել իրենց զորքերին։